Սիրելի հեռուստատիտողներ, եթերում Araqelutyun հեռուստացրագրի հերթական թողարկումն է, ես Բալաբեկ Բարսամյանն եմ։ Հարգելիներս, այսօր ունենալու ենք բավականին հետաքրքիր հյուրեր և վստահ եմ, որ ձեզ նույնպես կհետաքրքրի։ Ուրեմն այսօրվա այս առաջին մասի իմ հյուրն է, Ալեկ Փիլիպոս, հայկական դպրոցի, ուրեմն հայերենի և հայ դատի ուսուցչուհի Սոնա Մադարյանը, իսկ երկրորդ ուրեմն մեր հատվածում կներկայացնենք 10-րդ դասարանի նույն դպրոցի աշակերտները և կհիանանք նրանց գիտելիքներով և թե ինչպես են մտածում այսօրվա և ապագայի վերաբերյալ։ Հարգելի Սոնա, շնորհակալություն եմ հայցում հրավերք ընդունելու համար և ուրախ եմ ձեզ տեսնելու Araqelutyun մեր հեռուստացրագրի սիրիաններից, ինչպես եք։ Մենք շնորհակալ ենք, նաև շնորհակալություն, շատ լավ։ Ալեկ Փիլիպոս դպրոցի մասին կուզենայի այսօր ավելի լուսաբանայինք մեր հանրությանը և այսօր ներկա եղանք մի հետաքրքիր ուրեմն սեմինարի, որտեղ որ ներկա էին հայսկուլի ավելի բարձր դասարանցիները և այնտեղ ուրեմն ծանոթանում էին հայ դատի աշխատանքների, հայոց լեզվի մշակույթի ընդհանրապես հայության մասին, որը որ չափազանց կարևոր թեմա էր։ Կուզենայի մեր լուսրանին այսօր մի փոքր տեղեկատվություն տայինք Ալեկ Փիլիպոս ուրեմն դպրոցի ծննդյան մասին, ինչքան ժամանակ է, որ գործում է Հոլիվուդում, ում կողմից ստեղծվեց, մի փոքր կենսագրական, եթե կարելի է։ Ամենայն սիրով, հետաքրքրական է, հայ ժողովրդի ճակատագիրը այնպես մնե, որ ուր որ հասնի, պետք է հիմնվի, պետք է հիմնվի լեզվով և գրոնքով։ Այս պարակային Ամերիկայի այս հսկայական տարածքի մեջ, Հոլիվուդի սրդի մեջ, որ այսօր արդեն ջանցված է օդարներու և մեր գոմը, իսկ որպես փոքրիկ Հայաստան լիտլ Արմենիա, հոն գոյություն ունի, ձնած է, հաստատված է Ռոզ և Ալեկ Փիլիպոս ասկային վարժարանը։ Ռոզ և Ալեկ Փիլիպոս ասկային վարժարանը հիմնված է զույգ դեր և դիգին Ռոզ և Ալեկ Փիլիպոսի բարերար մտահղացումով։ Սկսած է այն օրերեն, մոտավորապես 4 տասնամյակներ և ավելի, 44 տարիներու կյանք ունի այս վարժարանը։ Փոքր վարժարան մը սկսած է, փոքր սահմանապակ դասարաններով և այսօր արդեն կհասնի քանի մը 100-ը կհաշվեն աշակերտները։ Եվ կսկսի մանգամսորեն մինչև 12-րդ գարկ։ Պետք է ասել, որ գմրցակցի նաև շատ մը ասկային վարժարաններու հետ միասնապար զուգահեռ գարաչանա, բայց նաև գմրցի դեղական վարժարաններու հետ, այսինքն ամերիկյան Կալիֆոռնիո մագարտակով գիտություն կստանան աշակերտները և անոր գողքին ավելիով հայեցի դաստիարակություն, հայոց լեզու, պատմություն և ինչպես քիչ առաջ անդրադարձակ հայտած, որովհետև այս օդար ապերուն հայ երեխան, հայ բադանին, հայ երիտասարդը, հայ բահելու համար մեծ նվիրում ուզ է։ Եվ այդ նվիրումը կսկսի այդ հաստատության հոգիեն, ոգիեն, բադրաստագամութենեն։ Ըլան անոնք ղեկավարներ կամ դաստիարակներ, որոնք կդարյալ նվիրում կսպասեն։ Եվ կգարձեմ, կհավադամ, այսին հբարդորեն և ինքնավստահ ձևով կգրնամ հայտարարել, որ այս վարժարանի մեջ կորձող, յուրականչյուր անհատ, ըլան անոնք Բաշտոնյաներ, ըլան անոնք ուսուցիչներ, դաստիարակներ և կամ անշուշտ բնականաբար դնորենությունը անոնց կլխին և առավել ձնողը ուսուցչա հանցնախումբը, որոնք նվիրյալներ են, նվիրված են։ Եվ բոլորս գիտենք, որ Ալեկ Փիլիպոսը ընտանիք մնե, որ գոյություն ունեցած է պատրաստելու հայը, այսօրվան հայը վաղվան համար, անշուշտ միշտ չմոռանալով, որ անցյալ են ուքան արմատները։ Սոնա ջան, մեր հեռուստատիտողները ոչ միայն այստեղի լսարանը, նաև ոչ աշխարհի և ինչու՞ չէ, նաև Հայաստանի լսարանը, կուզենայի ևս մեկ անգամ անդրադառնալ, որ Հոլիվուդի մեջ գոյություն ունի թաղամաս, որը կոչվում է Little Armenia, փոքրիկ Հայաստան, իշնորհիվ ուրեմն մեր
հայդատի փայլուն գործիչների, որոնք որ կարողացան այս անվանունը ուրեմն վերցնել, կորզել, ստիպել, որպեսզի տեղական իշխանությունները այդ թղամասին կոչեն Փոքրիկ Հայաստան, եւ ուրեմն Արեգ Փիլիպոս հայկական դպրոցը գտնվում այս Փոքրիկ Հայաստանի սրտում։ Սոնա, ինձ համար շատ հետաքրքրական էր եւ ինչու՞ չէ նաեւ նորություն, հայդատ առարկան, որը որ դպրոցում փաստորեն իբրև պատմություն, հայոց պատմության իր տեսակի մեջ այդպիսի առարկա գոյություն ունի։ Հետաքրքիր է, երբ այդ առարկան ծնվեց և ինչքան ժամանակ է, որ դա գործում է, արդյոք միայն ձեր դպրոցում է, թե ընդհանրապես հայկական մեր դպրոցներում, մեր օջախներում կա այս առարկան։ Այո, գիտեք ինչ, այո, շատ հետաքրքրական է և շատ դեղին է, որ այդ ծնունդը, այդ միտքը քաղապարը սկսած է։ Դարիներ առաջ պետք է ասել մոտավորապես 20 տարիներ, 2000-ամյակ եւ ավելի, պետք է ասեմ, որ այս միտքը սկսած է ասկային վարժարաններում մեջ հատկապես։ Գարկման անհատներ մտածած են եւ այս մեկ անշուշտ հովանավորությամբ պետք է ասել հայ հեղափոխական ճաշտակցության։ Հոհիտան իր մեծ թերը կատարած է, որովհետեւ հայ լեզուն քրագանությունը, պատմությունը գուդանգ աշակերտին, բայց երբ աշակերտը կհասնի այնպիսի դարիքին, որ հասունացման դարիքն է, պետք է հայ բադանիին քաղաքական միտքն ալ զարկանա, որովհետեւ մենք քաղաքական աշխարհի մեջ ենք, քաղաքականությունը դիրապետած է ամեն կողմ, եթե անցը անհատը որպես հայ, որպես ազգային քաղաքական մտքի զարգացում չունենա, չգրնար քոյաձևել այսօրվան քաղաքական այս անցուցարձերում մեջ։ Եվ հարկանքս այն անձնավորություններուն, որոնք սկսած են և իրենք գամավորապես սկսած են այս դասընթաց գծալ ազգային վարժարանները ներս, որ 9-րդ կարգ, մինչև 9-րդ-ից մինչև 12-րդ կարգ, այսինքն երկրորդական բաժնի աշակերտները հայ թադի ուսուցման կհետևին։ Շաբաթը 2 ժամ գունենան այդ ուսուցումը, որ ընդհանրապես հայոց պատմությունը գտիդվի քաղաքական դեսանգյունը։ Եվ աշակերտը կհասկնացե, ինչպես է սկսած է ազատագրական պայքարը, նախ ինչու սկսած է, ինչպես է սկսած է, ինչպես զարգացած է, և այդ ազատագրական պայքարի շարքը մինչև ուր կհասնի, ֆեդայական աշխարը, և անգե հետո ինչպես հայ մարդը քիդագից դարձած է իր ազգային պատգանելության, ինչպես ունեցած է իր ազգային արժանապատվությունը։ Այս բոլորը գգաբե մեզ մեր արմատներուն և մեզ արդյունք բահե, թե ինչպես կարելի է այդ արմատները ոչ միայն բահել, այլ նաև ծաղկեցնել, այլ նաև այս ազգային, այս ասենք միջազգային աշխարհի մեջ քաղաքական անգյունը ինչպես կարելի է պատրաստել հայ երիտասարդը իր քաղաքական մտապատկերով կամ մտավաշարով։ Թույլ տվեք անցնենք կարևոր դեպքերը, հետո կշարունակենք։ Սերդերուսատոներ, նորությունը, ուրեմն վերջին 20 տարվա մեջ հայ վարժարաններում ստեղծվեց հայ դատ, ուրեմն առարկան, որը մեր մանչուկները անցնում են, և սկսվում է այնտեղից, թե ինչու այստեղ իրենք գոյություն ունեն, ինչու հայկական սփյուռքը ձևավորվեց, և ինչպես հասկացանք մինչև վերջին, ուրեմն մեր հայության բոլոր զարգացումները։ Անցնենք կարճ դադարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը, դեռևս ունենք հետաքրքիր ժամանց։ Շարունակում եմ զրույցս, ուրեմն Հոլիվուդի Փոքրիկ Հայաստանի սրտում գտնվող Արեգ Փիլիպոս հայկական վարժարանի հայոց լեզվի և հայ դատի ուսուցչուհի Սոնա Մադարյանի հետ։ Հարգարժան Սոնա, շարունակենք մեր թեման հայ դատի այս առարկայի հետ կապված, ուրեմն երեխաներին փորձում եք այս գրականությամբ տալ արդի պատմությունը, հայոց իրական պատմությունը քաղաքական տեսանկյունից, ինչքանով են նրանք ընկալում, ինչքանով են նրանք կարևորում, արդյոք հասկանում են, որ օտարության մեջ ապրելով յուրաքանչյուրը հանդիսանում է հայ ազգի դեսպանը, յուրաքանչյուրով պետք է օտարը ճանաչի իր ազգին։ Նպատակը այս դասավանդմանն էր, որ իրոք իրենք կարողանան իրենց պատմությունը ճիշտ ձևով, ճշգրիտ ձևով ներկայացնել հանրության օտարներին։ Այո, գիտեք ինչ, որովհետև ազգային վարժարանի հիմնական առաքելությունը ազգային ոգին փոխանցել է, արդեն երեխաները, երբ մանկաբարձեն, իսկ սկսին հայերեն լեզուն սորվել, հայ երկը սորվել, քրագանություն
առնել դարիներու ընթացքին։ Ինքնապերապար արդեն երեխան հայ բադանին կամ հայ աշակերտը ասկային ոգիով արդեն գլեցվի։ Եվ երբ որ կհասնի այնպիսի դարիքի, որ ալևս հասունացում ուզե քիտնալու համար, հասկանալու համար, թե ինչու համար հայ ժողովուրդը նման պայմաններ է անցած է։ Հոն գա քաղաքական միտքը, հոն գա քաղաքական այդ խմորը, որ պետք է հասկնա աշակերտը, ոչ թե միայն հասկնա, թե ինչ թակավորություններ ունեցած ենք, ինչ հարստություններ ունեցած ենք, ինչեր ժառանգած ենք անոնք իր գարքին, բայց ինչու համար այ ժողովուրդը այսօր այս պայմաններում մեջ է, ինչու սփիրքով մեկ դարածված է հայ ժողովուրդը, եթե հայրենիք ունենք, եթե հայրենիքը մեր ցերքեն խլված է, եթե մենք դեղահանված ենք, հաբա այսօր ինչ կարելի է անել այդ բոլորը յետ բերելու, այս բոլորը քաղաքական թաշտման է, եւ հայ բադանին, հայ բարմանուհին իրավունքն է հասկանալ։ Եվ նորեն գսեմ, մեծ հարկելի մտահղացում մներ, որ հայտադը թասավանդվի ասկային վարժարանները ներս։ Հոն է, որ գսկսին իրենք հետաքրքրվիլ, եւ հավատացեք, մեկ-մեկ իրենք այնպիսի ուսումնասիրություններ կնեն եւ աշխատանքներ կբերեն, որ մենք իսկ կհիանանք։ Եւ այն ադեն գսկանք, որ հայ աշակերտը որպես հայ մարդ կպատրաստվի իր իրավունքի պաշտպանը դառնալու, եւ հոն կանցրացառնա, որ աշխարի երեսին ուրեմն կան մեծ ու փոքր պետություններ, կան իրավունքներ եւ իրավազրկություններ։ Հոնանց նաբես ինքը գանցրատարնա որպես մարդ անհանց, ինչպես իր իրավունքը պիտի պաշտպանե, ինչպես պիտի պաշտպան հանդիսանա իր ժողովրդին։ Հոգչե թե ամենաթժվար պայմաններում մեջ իսկ լա, ինքը ունի այդ զարգացումը, միտքը գզարկանա եւ գսկսի նաեւ ինքը նոր-նոր մտքերով, նոր-նոր ուսումնասիրություններով, նոր աշխատանքներով, եւ այդ նաեւ անիգա արիթ կցառնա, որ մաս կազմ է, ինքնալ իր ներդրումը ունենա իր ասկային կյանքի մեջ, իր այդ ասկային քաղաքական կյանքի մեջ, եւ անշուշտ նաեւ ասոր մեջ պետք է ասել, որ մեծ թեր կխաղան նաեւ մեր գազմագերբությունները, գազմագերբությունները լանանիգա, ասենք հոմենացմենը, մարզագանը, մարմնամարզագանը, լանիգա պարեսիրական գազմագերբությունները, հայօգնության միությունը, գամ AYF-ը, Հայաստան հայ երիտասարդաց տաշնակցությունը, այս բոլորը կգազմավորեն հայ աշակերտին քաղաքական միտքը, որուն պետք ունի եւ ինչպես քիչ առաջ ասի, որպես իր այդ ասկային արժանապատվության դերը կանգնի։ Սոնայ, ասացիք, որ 40 տարի է ինչ գործում է այս դպրոցը, եւ 40 տարվա մեջ բավականին սերունդ է արդեն շրջանավարտ դարձել։ Արդյոք այն սերունդը, որը որ շրջանավարտ է դարձել, ավարտել է Ալեք Պիլիպոս վարժարանը, հետ վերադառնում են աշխատանքներին, մասնակից դառնում են, դա առաջինը, երկրորդը, արդյոք շրջանավարտները, երբ որ արդեն ավարտում են դպրոցը, ինչքանով են նրանք մաս կազմում մեր քաղաքական կյանքին, հայդատի աշխատանքներին, ինչու՞ չէ կուսակցության մեջ, իրենց գործնությունը կամ հասարակական կազմակերպությունների մեջ, որպեսզի հասկանանք, որ իրոք վարժարանը տվեց այն, վերցրեց աշակերտը ապագայում նա օգտագործելու է եւ շարունակելու է, թեկուզ իր իսկ երեխաներին կարողանալու է այն կրթությունը, որը ստացել է նա պետական ընտանիք կազմելու կապակցությամբ եւ այլն։ Շատ հետաքրքրական է այս հարցումը, շատ ուրախ եմ, որ հարցուցիք, այո, եւ այո, գշեշտեմ, գիտեք, որովհետեւ այն աշակերտները, որ դուրս կան դպրոց են, արդեն ինքնապարապար իրենց ծխմորը պետք եղած ցևով պատրաստված է, եւ դուրս կան շատ ավելի արժեքը կհասկանան հայ վարժարանին, ասկային վարժարանին եւ ընդհանրապես հայկական վարժարանին, եւ կփորձեն վերադառնալ, որովհետեւ արդեն իսկ իրենք կորձոն թերագադարներ եղած են թբրոցի ընթացքին, իսկ ինչպես ասի գազմագերբություններ ու մաս կազմած են, եւ անգետո շատ ավելի կսկսի խորանալ այդ աշխատանքի մեջ, եւ կվերադառնան թբրոց, անշուշտ շրջանավարտից միություն ունի թբրոցը, շրջանավարտից միության մեջ կմտնեն եւ կկորձացին ինչպես կրնան օգտակար դառնալ նյութապարոյական իմաստով թբրոցին, հետո իրենց ամուսնությամբ իրենց զավակները իսկ կղրգեն։ Մենք շատ մծնողներ ունենք եւ շատ ուսուցիչներ ունենք, որոնք վերաթարցած ուսուցչական ասպարեզի մեջ մտած են նույն թբրոցեն ներս։ Եղած են ծնողա ուսուցչա գազմի մեջ, իրենց զավակները մեր թբրոցներում մեջ են, եւ կամ նույնիսկ եթե գազմագերբություններում մաս կազմած են, շատ կորձոն թեր ունեցած են այդ գազմագերբություններում մեջ։ Հետո պետք է ասել, որ ընդհանրապես որևէ մեկ գազմագերբչական աշխատանքի մեջ երբ գնայինք, կտեսնենք մեր աշակերտները հոն են ամեն դերեն։ Բադահեցա, որ երկու շաբաթ առաջ մեր ծբրոցեն ներս դեղի ունեցավ հայ թադի
հայոց պատմության եւ հայ թադի մրցանք։ Աշակերտները խմբային աշխատանքներ պատրաստեցին եւ ներգայացումներ էին։ Եվ մենք թադական գազմ հրավիրեցինք։ Թադական գազմի գեսեն ավելի Փիլիբոսի շրջանավարտներ էին։ Եվ դարիներ առաջ, 10 տարի, 15 տարի առաջ եւ կամ վերջին դաստամյակին։ Եվ այնքան մեզի համար հպարտություն էր, ուրախություն էր, որ մեր այդ շրջանավարձ երիտասարդ երիտասարդուհիները տեսնենք, որ իրենք թադական գազմի սեղանին նստած եւ իրենք կփորձեն արժեւորել ներկա աշակերտները։ Եվ իրենք կան մեծ ուրախությամբ կսեն, որ շատ շնորհակալ են, որ ինչ որ դված է այս դպրոցը, իրենք գցած են քեղեցկացնել, գցած են զարգացնել, բայց միշտ կսեն, որ գբարդինք մեր վարժարանին։ Այդ մեգը մեզի ուրախացն է, որ այո գվերացարնան դպրոց։ Ձեր թույլատրության մասնենք կարճ դադարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Դադար հարգելիներս։ Շարունակում եմ զրույցս հարգելիներս Սոնա Մադարյանի հետ։ Հարգարժան Սոնա, եթե համատենք, եթե բաղդատենք Ալեք Փիլիպոս վարժարանի ուսումնական ծրագրերը Կալիֆոռնիայի մակարդակով, ինչքանով են տարբերվում սովորական դպրոցներից եւ արդյոք մեր շրջանավարտները հայկական վարժարանների ինչքան տոկոսն է, որ կարողանում են անմիջապես անցնել համալսարանները, եթե համատենք սովորական դպրոցների հետ։ Այո, անգամ եւս հպարտությամբ պիտի հայտարարեմ հոս, որպեսի քաղուտնալ իլուր քաղուտին, որ հայկական վարժարանները երբեք նվազ չեն ամերիկյան կամ Կալիֆոռնիայի մագարցակով։ Նույն այդ մագարցակով քիդությունը կստանան, պետք է ասել, որ համազոր է, եւ մենք մեծ հպարտությամբ դարեվերջին միշտ կտեսնենք հունցկմա աշակերտներ բարձրակույն համալսարաններ, Ամերիկայի 4 փոլորը գտնվող բարձրակույն համալսարաններում մեջ կընդունվին արդեն։ Մոտավորապես այս տարի 10 եւ ավելի աշակերտներ բարձրակույն համալսարաններ, երկրորդ աստիճանի 10-ից 15 աշակերտներ, այսինքն բարձրակույն համալսարաններ ասելով մեր ժողովուրդը գիտե UCLA, USC-ն ինքնապարապար Ռոս Կալիֆոռնիա մեջ արդեն բարձրակույն համալսարանները կհամարվին։ Մենք մեծ թիվով աշակերտներ ամեն տարի կգրկենք այդ համալսարանները։ Մեծ թիվով աշակերտներ կընդունվին եւ հաջողությամբ կհասնին այդտեղ։ Կալիֆոռնիա մագարցակով նույն դասաձրակիրը գործե կրվի մեր դպրոցներս, անոր հիման վրա նաեւ աշակերտներ այլ աշխատանքներ կդանին, որպեսի եւ Նյու Յորքի մեջ եւ Վաշինգտոն Դի.Սի.-ի մեջ հասնին pedagogan մագարտակով հadoop կորձունեություններ ու կամ հadoop կազմակերպչական աշխատանքներու մեջ մտնելու, Model UN-ի մեջ կմտնեն եւ կամ իրենց pedagogan այդ քնությունները, որ գտիմեն լավակույն նիշերով, լավակույն արդյունքներով դուրս գան եւ նույնիսկ leadership-ի ասենք ղեկավարական այս ծրագիրներու մշակումը գա, որ մենք շատ մա աշակերտներու անուններ կգրկենք, անոնք քնություններ կտիմեն թե Վաշինգտոն Դի.Սի.-ի մեջ, թե Նյու Յորքի մեջ եւ գնցունվին։ Եվ այդ մեկը պատճառ կդառնա, որ նաեւ իրենք շատ թյուրավ այդ բարձրակույն համալսարաններու մեջ նաեւ դեղ գտնեն։ Ուզեմ չուզեմ այս հարցը պետք է տամ, որովհետեւ սա նաեւ մշտական մեր լսարանի ուշադրության կենտրոնում է եղել։ Գիտենք, որ ունենք լեզվական արևելահայերեն եւ արևմտահայերեն այս մարդույթները, որոնք որ ցավոք սրտի ունենք այսօր, այսինքն հպարտ ենք, որ ունենք բազմաթիվ ուրեմն բարբարներ, բայց եւ այնպես բարդությունը մեր դպրոցների համար երեխան ինչ լեզվով պետք է սովորի, ինչ լեզուն ավելի հոգեհարազատ է կամ անկալելի։ Ձեր դպրոցում երեխաները ինչ լեզվով են դասավանդում, ինչ գրաբար հայերենով, արևմտյան հայերենով, արևելյան հայերենով, մաշտոցյան։ Դարիներ շարունակ Փիլիբոսի հայերեն լեզվի ծրագիրը եղած է արևմտահայերենով։ Հակառակն օր, որ մեր քաղաքացիական քրքի մեջ մենք ունենք պատմվածքներ եւ արևելահայ քրոներ եւ արևելահայ եւ արևմտահայ քրոներ, գուսուցանենք ուսուցիչները արևմտահայերեն եւ արևելահայերեն։ Եվ դպրոցին պետք է ասել 70%-ը արևելահայ ընտանիքները եղած աշակերտներ են, որ ոչ մեկ դժվարություն չեն ունեցած։ Եվ արևելահայերենով արդահայտված են եւ քրած են։ Ուսուցիչը արևմտահայ ուսուցիչը արևմտահայերենով խոսած է, արևելահայերենով գարտացած է, արևելահայերենով սրբակրած է։ Անշուշտ միշտ գիտենք, որ մեսրոբյան ուղղակրությունն է, որ
գբաշպանենք եւ թասական ուղղակրությունն է, այլապես լեզուն երկու կնալ, երկու ճյուղավորումներ ունենք, եւ արևելահայերենը եւ արևմտահայերենը։ Բայց ուրախ եմ նաեւ հայտարարելու, որ վերջին 3 տարիներուն արևելահայերենի նոր ճյուղ մնապացված է Ալեկ Պիլիբոսի մեջ, եւ մենք մանգաբարձեն սկսյալ եւ երկրորդական բաժնի մեջ արդեն 3-րդ տարին մի լայս տարի, որ մենք արևելահայերենի թասարան նաեւ ունենք։ Այսինքն ընդրության առիթը դվազենք ծնողներու, այն ծնողները, որոնք կգարձեն, որ հավանաբար իրենց համար ավելի ծյուրին է արևելահայերենի բաժինը, այսինքն արդեն բաց է, ձեռները բաց են այդ իմաստով, ձրակիրը գա, ձրակիրը գա, բայց հավատացեք, որ ոչ մեկ դժվարություն չենք կրած, որովհետև եւ արևմտահայերենը եւ արևելահայերենը մեր վարժարաններ զուգահեռ ընթացած է, եւ մեր երեխաները ոչ մեկ դժվարություն ունեցած են, այո, եւ մեր հարստությունը պետք է պահպանել։ Հարգանուսոնա, այսօր մենք մասնակիցը դարձանք մի հետաքրքիր ֆորումի, որի հիմնական վերնագիրն էր Հայդատը։ Նմանատիպ ֆորումներ հաջողակի է կանում, կամ ըստ ձեզ ինչ տվեց այսօր երեխաներին այս ֆորումը, մեր դասախոսների կազմը, որոնք որ իրենց կյանքի փորձից կամ իրեն գիտելիքները փորձեցին փոխանցել մեր մատաղ սերնդին, ինչքանով էր ընկալելի կամ ինչքանով էր նմանատիպ երևույթները ուրեմն ազդում մատաղ սերնդի ապագա զարգացման համար։ Պետք է ասել, որ հայտարարի ուսուցման հետ մենք ընդառաջ դուրս են հյուրեր գբերենք մեկ-մեկ, եւ դասաբահերը ընթացքին այդ հյուրերը իրենք են որ գներգացնեն դասը, երեխաները կամ ասենք բաժանիները գունգընտրեն, եւ կամ գհավաքենք միաձեղ ագումբի մեջ, մեզիգից, որտեղ պետք է ասեմ, որ այստեղ նաեւ առիթ է ասել, որ Սուրբ Կարապետ Մարիա գեղեցին, որ մեր թբրոցին ճիշտ թիմացի բաժինն է, այդ մեգանալ մեզի հավատքի զորությունը գուդա, եւ միշտ հոն Դերվիկեն Ավակայնա Վասիլյանը, միշտ այդ հովիվը, եկեղեցու հովիվը միշտ մեզի հետ է դպրոցի մեջ, եւ անոր գից արդեն մենք հայ գետրոնը ունենք, հայ գետրոնն ալ ցևով մը այդ ասկային ոգին գներշնչի աշակերտներուն, որտեւ հոն միշտ միջոցառումներ ունենան, մեկ-մեկ կփերենք հյուրեր տասախոսներ, որոնք հայցատ կավանցեն, բայց այս տարի եզակի ձրակիր մներ, որ ուզեցինք մշակել, եւ ճիշտ այսօր էր, շատ ցարմ է, որ մտածեցինք, որ քաղութեն ներս անսնավորություններ ունենք, որոնք մշակութային, ասկային եւ քաղաքական կորզիչներ են, միաձեղ հրավիրենք այդ անսնավորությունները, եւ յուրաքանչյուրը բաժինը պատրաստ է եւ ներգայացնե որպես հայտարարի ուսուցում աշակերտներուն 9-րդ են 12-րդ համեստորեն թուքալ ներգայիկ եւ ծեր բաժինն ալգար։ Ես ուշադրություն դարձնում եմ, որ ունենք լավ երեխաներ եւ ուշադրությամբ հետեւում եմ եւ լսում են անկախ այն բանից, որ արդեն մի քանի ժամ հոգնեցուցիչ էր չնայած։ Այո, երկար օրեր, բայց ապագայի պոտենցիալ գործիչներ ունենք, ես տեսա։ Այո, իսկապես, եւ այսօրվան այդ հայտարարի խորհրդաժողովը մենք կոչած էինք վերնակիր դրածենք արժեվոր է հայտարարը։ Make it count. Արժևոր է հայտարարը, եւ այդ պիսով մեր տասախոսները գուզեմ այստեղ հիշել, շնորհակալությամբ հիշել, որ մենք ունեինք իրավապան Գարող Ազարյանը, ունեինք դոկտոր Նաիրի Դերդերյանը, ունեինք նաեւ բարոն Հայկ Քարթունյանը, որ Adam Schiff-ի հրասենյակի մեջ դարիներով ընդհանուր որպես գործավար դնորեն եղած էր, ունեինք նաեւ Հովսեփ Նալբանդյանը, քաղաքի մեջ մտավորական համեստորեն թուք ներգայիկ, որ ներգայ ցուցիկ վերջին 20-ամյակի Հայաստանի վիճակը եւ Արցախյան այս ընդհանուր ասենք իրադարձությունները Ադրբեջանի եւ այլն, պետք է ասել, որ յուրաքանչյուր տասախոս իր բաժինը լավագույն ցևով փերավ, եւ արդեն աշակերտները վստահ են, որ այդ լավ բահեր ապրեցան եւ արդեն թուք ականադես էին։ Ես կարող եմ ուրեմն երկրորդ էլ ձեր ասածները, շնորհակալություն կրկին անգամ այսօրվա մասնակցության համար, ընդամենը ունենք մի քանի րոպե պետք է ավարտենք, հնարություն ստեղծենք, որպեսզի մեր 10-րդ դասարանցիներն էլ ներկայանան մեր ժողովրդին եւ ներկայացնենք նրանց մեր ժողովրդին։ Հաջողություն եմ ողջունում ձեր աշխատանքներին։ Խնդրեմ, եք շնորհակալ։ Կանաչ լույս Ալեկ Պիլիպոս կրթա համալերին։ Շնորհակալ եմ Գասարիտին։ Հարգելիներս, անցնենք կարճատարի ուրս հետո ձեզ կներկայացնեմ մեր մատաղ սերնդի ներկայացուցիչներին, որոնք որ առաջին քայլերը պետք է անեն առաջիկայում ավելի մեծ կյանք։ Հարգելի շարունակում եմ ծրագիրը, սիրով ուզում եմ ձեզ ներկայացնեմ ուրեմն Ալեկ Պիլիպոս հայկական վարժարանի 10-րդ դասարանցի ուրեմն մեր ազգի զավակներին, Բեշլիկյան Արփիին,
եւ Սևակ Ինջեյանին։ Բարև ձեզ, հայրերիներս։ Շնորհակալություն եմ հայցում, որ ընդունեցիք հրավերքը եւ այսօր ներկա եք այստեղ։ Սիրով պետք է տամ ձեզ մի քանի հարցեր եւ պատկերացում կազմենք, թե 10-րդ դասարանի հայ երիտասարդը ինչպես է ընկալում ընդհանրապես հայության հետ կապված արժեքները։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք։ Հաշալը։ Քանդրեմ ներկայացեք ձեր ծնողները որտեղից են եկել։ Իմ ծնողները Լոս Անջելոս են տեղափոխվել Երևանից, բայց իմ տատիկը Ֆրանսիայից է, պապիկն էլ Հունաստանից։ Դու ես տեղ ես ծնվել։ Այո, ես այստեղ եմ ծնվել։ Շատ լավ, դու Սևակ։ Ես երկու ծնողներս հալեմյան են, երկուքն են, ու ես այստեղ ծնվել եմ, Լոս Անջելես քաղաք։ Այս հետաքրքիրը, դուք երբևիցե հարց տվել եք, թե ինչու է հայկական գաղութը, ինչու հայկական համայնքը այստեղ գոյություն ունի, ո՞րն էր հիմնական պատճառը։ Հիմնական պատճառը ցեղասպանությունն է, որ դեր ունեցավ 1915-ին, ու այդ պիսով հայերը աշխարհը ուրա տարածվեցան, ու մենք հիմա այստեղ ենք։ Արփի, պապիկդ կամ տատիկդ երբևիցե պատմել են իրենց իշխողությունների։ Այո, իմ պապիկի հոր եղբոր տղեն գիրք է գրել իր հոր արկածների մասին, իրենք արևմտահայ ասնանի քաղաքների մեկից ծպտյալ կարապաններ է կոչում գիրքը, կարապան են ստեղծել, որպեսզի երեխաներին արտասահման տեղափոխեն դերբի որբանոցներ, որ ազատ են, եւ շատ հուզիչ է։ Իհարկե, շատ հուզիչ եմ։ Ծանոթ եք հայ մշակույթին, հայ լեզվին, բնականաբար, որովհետև հայկական դպրոց եք գնել։ Միգուցե ձեր կամքով չէ, ձեր ծնողներն են ձեզ տարել հայկական դպրոց, նրանք ավելի քաշ գիտակցելով, որ պետք է ուղղակի չլուծարվեք, չձուլվեք եւ մնաք հայ։ Ինչքանով եք ծանոթ մեր հայ մշակույթին, մեր հայ պատմությանը, ինչքանով են նրանք կարևոր ձեզ համար։ Ամեն օր մենք հայերենի դաս ենք ունենում եւ շաբաթը երկու անգամ էլ հայ դատի դաս, եւ երբ այս դասերի ժամանակ մենք ծանոթանում ենք հայ մշակույթի հետ եւ հայ պատմության հետ, եւ այդ դասերով է, որ մեր ոգին մեծանում է եւ մեր պայքարը ուժեղանում։ Այդ պայքարը երբևիցե որովեցե մի պայքարին մասնակցել եք, քաղաքական, այսպես ասած, խաղաղ ցույցերի, եթե չեմ բորդել, հիշում եք, որ ապրիլի 24-ին դեր ամեն տարի։ Ապրիլի 24-ին ես ու իմ 15-17-ին թեսպանադան, թուրքական թեսպանադան առջև 24 ժամ hunger strike-ի կացինք։ Այս տարի։ Այո, այս տարի 24 ժամ անոթի միանշուրով ու բողոքեցինք թուրքական թեսպանադան առջև, եւ ամբողջ գիշերը մինչև արդու այդտեղ մնացինք։ Այ թուրք դեսպանը կամ որովհետեւ էի աշխատող դուրս եկավ։ Ոչ, ոչնե ամենը ներսն էին։ Միակ security guard-ը դուրս մեզի գսկեն։ Ինչ վատա չէ, որ մի երկրի ներկայության դիմաց ուրեմն ցույց է անում մի երիտասարդ եւ դուրս չի գալու, որտեղ ինչ եկա դա։ Այսինքն ոչինչ բան չունի ասելու։ Եվ չեն ցանկանում իրենց ավակները, իրենց պապերի սխալ գործածխալները, ուրեմն թեկուզ ներողություն խնդրել այդ երիտասարդությունից։ Արփի ջան, դու որովհետեւ մի հայկական կազմակերպչական գործողություններին մասնակից դարձել ես, մասնակցում ես։ Այո, ես կամավոր գործեր եմ անում, ANCA թելեթոնը շուտով լինելու է հունիս 1-ին, եւ այդ թելեթոնին մասնակցելու եմ ես որպես phone banking։ Շատ լավ։ Առաջկայում պետք է թելեթոնը ամեն տարի հայդատը, ուրեմն թելեթոնը կազմակերպում, դրամահավաք, եւ այդ դրամները ծախսվում են ուրեմն հիմնականում քաղաքական նպատակներով, կոնգրեսմենների, ճանապարհությունների, տարբեր Վաշինգտոնում եւ այլն։ Որոշ դիտեք, որ թուրքական, Թուրքիան եւ Ադրբեջանը ունեն նավթ եւ հսկայական կարողություններ, իրենք իրենց դրամով ֆինանսով են փորձում կաշառել ամերիկյան, ուրեմն բարձրաստիճաններին, մենք էլ ստիպած պետք է մեր համախմբված ուժերով, մեր ուրեմն
քաղաքական կապիտալով, մեր ցայնով պայքար ենք դնացնում։ Վերջերս լսեցիք, որ Կալիֆորնիան ընդունեց ճանաչեց Արցախի անկախությունը։ Այո, լսեցինք։ Ուրախություն չէր ձեզ համար։ Շատ ուրախ։ Սիրում եք հայկական դպրոցը։ Այո։ Եթե շփվում եք այն երեխաների հետ, որոնք որ հայկական դպրոցներ չեն հաճախում, տարբերություն զգում եք ձեր եւ իրենց միջեւ։ Այո, եւ շատ հաճույքով է, որ ոչ թե հաճույքով, տխրությամբ, բայց նաեւ հաճույքով, որ կարողանում ենք մեր մշակույթը տարածել ուրիշներին, որ ասում ենք մյուսներին, որ ցեղասպանությունը եղել եւ այդ ուշադրությունը, որ տարածում ենք տխուրը, բայց նաեւ հաճույքով։ Սիրում եք ձեր ընտանիքները։ Այո, ձեր ծնողներին։ Այո։ Ավանդույթները սիրում եք հայկական։ Շատ ծնում եք։ Եկեղեցի հաճախում եք։ Այո։ Անշուշտ։ Շատ լավ։ Որոշել եք ապագայում ինչ պետք է դառնաք։ Դեռ ոչ։ Ոչ, այո։ Դեռ ոչ։ Կարևորը որ լավ մարդ դառնաք։ Ու ամենակարևորը որ հիշեք, որ օտարության մեջ եք ապրում։ Ամենակարևորը որ հիշեք, որ մեր ազգի դեսպաններն եք դուք։ Օտարը, եթե ուզում է ճանաչել մեզ, պետք է ճանաչելով ձեզ ճանաչի մեզ։ Մեծ ընկալագին նժդե մի լավ ասացվածք ուներ։ Եթե ուզում եք ճանաչել մի ազգի ապական, հետևեցեք նրա երիտասարդությանը։ Երիտասարդ։ Դուք մեր ազգի ապական եք։ Եվ պետք է հետևենք ձեզ։ Հույսեր ունենք ապված ձեզ հետ։ Ոչ միայն ձեր, ընդհանրապես մեր հայկական կրթօջախների բոլոր երիտասարդներից։ Գեցեք դուք, շնորհակալություն եմ հայցում ձեր ծնողներին, որ հնարավորություն ստեղծել են հայերեն, ուրեմն դպրոցներ ավանդեք, աշխատեք, որ դուք էլ ամուսնանաք հայերի հետ։ Եվ եթե այս երկրում պետք է շարունակենք ձեր կյանքը, ձեր երեխաներին էլ անպայման ստիպեք հնարություն միջոցներ ձեռք բերեք, որպեսզի նրանք էլ հաճախեն հայկական դպրոցներ։ Այո։ Հույսով եմ ձեզ կհանդիպեմ մեր ազգային կառույցների կամ ազգային գործառույթների մեջ։ Հաջողություն եմ մաղթում ձեզ։ Շատ շնորհակալ եմ։ Հարգելիներս, այսպիսին էին մեր աշակերտները, 10-րդ դասարանցիները։ Միգուցե երկու տարի կամ այն հաջորդ տարին արդեն որոշեն, թե ինչ պետք է դառնան, բայց եւ այնպես մեր կրթական ուժախները տալիս են այնպիսի մի գիտելիքներ, որոնք արդեն իսկ ընդունված են լինում մի քանի բարձրագույն համալսարաններ։ Կհանդիպենք հաջորդ կիրակի նույն կայանից, նույն ժամով։ Մնացեք բարյավ, ցտեսություն։